Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Ջրու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Կառավարության խորհրդի 25-րդ նիստը։ Վերադարձ դեպի հայկական ինքնություն։ Արցախի ազգային ժողովի ողջունել Լուիս Մորենո Գամբոյին կողմեր մեկնարկածել կատվական արշավը։ Փակուն արձագանքած այդ օվոկլարին եւ արիթեն օգտվելով հերթական պահանջը ներկայացած Հայաստանին։ Արևմտյան Հայաստան հնագույն մշակույթն ու ողբերգական պատմությունը։ Արևելյան Հայաստանը հայտնած է հեղինակավոր Lonely Planet պարբերականին մեջ։ Էրին Ավանեսյանն այլևս պաշտոնապես կներկայացնի Արևելյան Հայաստանը։ 05 օգոստոս տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 25-րդ նիստը։ Նիստը բացեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Դիդիա Մարկոսյանով անդրադարձավ Կիլիգյո անկախության 140-րդ տարեդարձի նվիրված միջոցառմանը։ Տիկին Մարկոսյան նաև նշեց 10 օգոստոս գանալիք Սեփին Թաշնագրի ստորագրման տարեդարձին հետ կապված ու հանդիպան մասին։ Նիստը շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյան։ Ախոսեց ամառային համասարանի մասին շեշտելով, որ կկատարվին կարևոր աշխատանքներ, որպիսի յուրաքանչյուր մասնակից ներգրավեն աշխատանքը կապված Արևմտյան Հայաստանի եւ հայ ժողովրդին հետ։ Գոհոստին Թուրքիա ներկայիս փնազատված Արևմտյան Հայաստանի հայերեն ազելին պատմությունը դիբիգե շատերուն համարով քրկցկդեն վերադառնալ իրենց հայկական ինքնությանը։ Անոր պապիկը Սարգիսը փրկված է ցեղասպանութենը։ 1915 թվականն անոր բռնած էին, բայց ինչ որ հրաշքով ամփրկվեցավ եւ թաքնվեցավ անդառներուն մեջ։ Դարիներան Սարգիսին հասանք անվանեն։ Նազելին ցանկություն է վերադառնալ իր հայկական ինքնությանը։ Փոքր ժամանակ Նազելին մայրը գսեր ներգանալ ամբես, թե հայ չեն, քանի որ վտանգ կա, որ անոնց կսպանեն անատկներ անոնց պաշտպանելուն համար։ Դա 4 տարեկան Նազելին ասի, որ զինքը հայ է եւ ատատեն սկսեցավ անոր ճանապարհը դեպի իսկական ինքնությունը։ Հատվածին շարունակությունը ավելի մանրամասն կրնակարդալու է միաթիվին գայքը։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պարտականությունները կատարող Քաղաքիկ Փաղունցի հայտարարությունը Արցախի Հանրապետության ազգային ժողովը կողջունի միջազգային քրեական թաթանին առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենոն կապոյին կողմը մեկնարկած տվական արշավը, որը կազմակերպի Մագին Գլիմե փոխության մասի շրջանագային համացանակերին կողմերու կոնֆերանսին 29-րդ շրջանին ընթարաջ։ Արշավի նպատակն է բարձրացնել հյուրընկալվող երկրի փակվի կողմեն մարդիրավունքներու համագարկային եւ գոբիտ խախտումները։ Այն նաև միտված է միավորելու համահայկական ու միջազգային չանքերը փակվի կողմեն անօրինաբար բահվող հայ պատաններուն անհապաղ ազատ արձակման համար։ 2023-ի սեպտեմբերին փակվի կողմեն իրականացված ցեղասպանությունը եւ Արցախի ամբողջական հայաթափում էին յետք փակվի մեջ նման հեղինակավոր միջոցառում կազմակերպելու միջազգային հարցան Ռեալ Հայաստանի համաձայնությունը առանձատ պետության կորցած ցանցագործություններու համար պատասխանատվության եւ ատոնց հետևանքներու վերացման օրակարգին հստակ ձևակերպման լրացուցիչ կգստեղծի փակվի հետագա ագրեսիվ եւ անպատիժ վարակագծին համար։ 2020-ի սեպտեմբերին ի վեր փակվին կողմեն Արցախի նկատմամբ ստացած ցեղասպանական ագրեսիաներու հետևանքով ոչ միայն Արցախի ողջ ժողովուրդը բռնի տեղահանվեցավ, այլև բազմաթիվ հայեր աբօրինաբար կբախվին փակվին մեջ։ Հատվածի շարունակությունը կնկատավեսնեն միաթիվին գայքը։ Փակվի արտաքին գործոց նախարարության անցնելի կհամարի այն հարավային Կովկասի մեջ Եվրամիության նախկին հատուկ ներկայացուցիչ Ուզբեկստանի մեջ Եվրամիության դեսպան Դոյվոկլար Արցախային բռնի տեղահանված հայրու վերադարձին հարցը առանձնահատուկ դեպքի համարած։ Արտաքին գործոց նախարարությունը օգտվելով առիթեն հերթական պահանջը ներկայացած նշելով, որ Հայաստանը բարդավոր է համապատասխան պայմանները ստեղծել ադրբեջանցիներու կողմեն Հայաստանի բնակեցման համար։ Չգիտես ինչու փակվին արտաքին գործոց նախարարության համաձայն ված է, որ հայերը մտադիր չեն Արցախ վերադառնալ, այն որ կլար պաշտոնեն հեռանալու նախորդի նման կողմնակալ հայտարարություններ կնե, որոնք ապաշտեն անոլի ազորություններուն հետ եւս մեկ հարված է գազམ་ակերպության հեղինակությանը, որ առաջին հերթին կներկայացնի Եվրոպական միության պաշտոնյան։ Հայտարարած է փակուն։ Արևմտյան Հայաստանը Թուրքիայի կողմեն գաղութացված եւ փնազատված հայկական տարածք է։ Թարեն ավելի է, ինչ հայ ժողովուրդը ստիպած է եղածլիքի իր սկզնական հայրենիքը Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանի մեջ հայն ունին յուրահատուկ հնագույն մշակույթ եւ ողբերգական պատմություն։ Արևմտյան Հայաստանը պատմական Հայաստանի արևմտյան հատվածն է, որն անցած է Օսմանյան Թուրքիա դիրաբեդության տակ։
1800-ի երիտթուրքական կառավարությունը, որ իշխանության եկավ Սուլթան Աբդուլհամիդ II-ին, դեմ պետական հեղաշրջում են ետք, հոգդվելով առաջին համաշխարհային պատերազմի սկիզբին, շարունակեց արևմտյան Հայաստանի հայերը սանկվածային բնաճնճումը և յուրացումը։ 1884-ը մինչև 1923 թվականը տեղի ունեցած ցեղասպանության հետևանքով մոտ 2 միլիոն հայ սպանվեցավ և գրեթե ողջ հայ բնակչությունը ստիպված եղավ լքել իր երկիրը։ Արևմտյան Հայաստանի տարածքը կներառեր հայկական 7 քաղաքներ՝ Վան, Էրզրում, Խարպերտ, Թբիլիսի, Տիգրանագերդ, Սեբաստիան, Տրաբիզոն։ Lonely Planet-ի ուղեցույցը հոդվածը նվիրած Հայաստանին, հատուկ նշելով Սանահենի և Քեղարթին վանքերը, Քաֆեչյան արվեստի կենտրոնը և Արենին քարանձավը։ Հոդվածին հեղինակ Ջոել Փելսամին կարծիքով Հայաստանը եզակի վայրը ինչպես փորձառու է, այնպես էլ սկսնակ ճամփորդներուն համար։ Հայաստանը գծախք է ոչ միայն գաստրոնոմիայի պատմության և մշակույթին առումով այստեղ անպայման արժե շփվել դեղի բնակիչներուն հետ, քանի որ անոնց բարդությունն ու սերը հայրենիքին հանդեպ գհիացնե, անոնց է չփումը կնաօգնի ցեզի հայ զգալ Կասպի հոդվածին մեջ։ Էլինա այս մրցաշարը հաջող հանդես կուգա 21-ամյա թենիսիստուհին Ավստրալիան Օփենի մեջ հասավ 3-րդ շրջան, գտնեց Ռոլանդ Գարոսին անցած տարվա արդյունքը, իսկ Փարիզի Օլիմպիական խաղերում մեկնարկելն առաջ մարզական կարիերայի մեջ առաջին անգամ եզրափակիչ հասավ արդեն ՎՏԱ մակարդակին մեջ, նաև հանգրվանելով 58-րդ հորիզոնականին մեջ։ Ասենք նաև, որ մարզուհին Ռուսաստանի Դասլավագույն կին թենիսիստուհիներն մեկն է առավոտ կետեմը, վերջին շրջան Էլին Ավանեսյանի մրցույթի մասին տեղեկատվություն տալու նաթեն անդադ գնշեր, որան շատ մոտ ապագային հանդես կուգա Հայաստանի թրոշի ներքո։ Եվ ահա ՎՏԱ-ն կյանքի մեջ 0-ին օգոստոս փոխած Էլին Ավանեսյանի մարզական քաղաքացիությունը, նշելով Հայաստան անունը։ Իսկ այդ կնշանակե, որ ան արդեն Հայաստանի թիվ 1 թենիսիստուհին է։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյապ։